Մի պահ եկավ, երբ որ ես իսկապես ինձ կորցրել էի, չէի հասկանում ես դեպի ուր պիտի շարժվեմ, որովհետև դու տուպիկի մեջ ես ստեղծագործական, դու ուզում ես անել, դու տեսնում ես դու ինչ ես ուզում անել, բայց չես կարող շարունակություն տալ, որովհետև այդ շարունակությունը մանր խոչընդոտներ ունի։ Մանր, բայց այն որ քեզ սպառում են այդ խոչընդոտները։ Հա, ու ես հասկացա, որ չեմ կարող գոյատևել, որտեվ դա գոյատևում էր, եւ որոշեցի ուղղակի իմ մթնոլորտը, որում ես գտնվում եմ, կտրականապես փոխել։ Դա ինձ սկսեց հետաքրքրել։ Ինձ սկսեց հետաքրքրել, թե ես կարող եմ, թե ոչ։ Ես սիրում եմ էլի դժվար պահեր, տենց անցնես այդ դժվար պահերով, բայց սա ոչ թե այդքան դժվար պահ էր, ինչքան հետաքրքիր էր ինձ համար, ես կկարողանամ, թե չէ։ Ու այնպես ստացվեց, որ հա տեղափոխվեցինք, այնտեղ ծնվեց իմ տղան, Ալեքը, դա ինձ կլանեց ամբողջովին։ Երկիր փոխելը դժվար է, բայց հետաքրքիր է։ Պետք է ուժեղ լինես բավականին, որ կարողանաս հասկանալ քեզ ինչ է պետք ու այդ ամեն ինչը անցնես եւ ստանաս եւ սովորես եւ պարապես եւ մի խոսքով զրոյից սկսես։